ինչպես կվերլուծեք ներկայիս քաղաքական իրավիճակը։ Երկիրը նախապատրաստվում է ընտրությունների։ Իսկ խորհրդարանական ընտրություններից ընդամենը մի քանի ամիս հետո պետք է տեղի ունենան նախագահական ընտրությունները։ Այսինքն կարելի է ասել այս տարին ընտրությունների տարի է, ընտրական գործընթացների տարի։ Եվ ամենակարևոր հարցը այն է, որ ընտրությունները նպաստեն երկրի հասարակության մեջ եղած պրոբլեմների լուծմանը։ Եթե քաղաքական ուժերը խաղի կանոնների վերաբերյալ նախընտրական շրջանում չեն գալիս որոշակի պայմանավորվածությունների, ընդհանուր հայտարարի, թե ինչպիսին պետք է լինեն խաղի կանոնները, ինչպիսին պետք է լինեն ուրեմն այն կանոնները, որոնք պետք է ապահովեն արդար, ազնիվ մրցակցություն։ Եթե չեն գալիս այդպիսի պայմանավորվածությունների և գնում են ընտրությունների պարակտված փոխհարաբերություններում, պարակտվածության պայմաններում, ապա սեփական փոխհարաբերություններում, պարակտվածության պայմաններում, ապա այդ դեպքում ընտրությունները դառնում են պարզապես անիմաստ։ Լուրեր կային, որ նախագահը մտադիր է մասնակցել, գործող նախագահը Սերսարքսյանը մտադիր է մասնակցել խորհրդարանական ընտրություններին, ինչը մեր կարծիքով հակասում է իշխանությունների տարանջատման սկզբունքին, որը դրված է մեր սահմանադրության հիմքում։ Համաձայն սահմանադրության առանցքային է իշխանությունների տարանջատման սկզբունքը, սահմանադրության հիմքում դա դրված է, և նախագահական իշխանության նախագահական ինստիտուտը հանդիսանալով ինքնուրույն իշխանության ինքնուրույն ճյուղ պետք է հակակշռի ուրեմն խորհրդարանական իշխանության խորհրդարանական ճյուղի հարթակում դրսևորվող հատվածապաշտությունը։ Նախագահը հանդիսանում է այն ձգողական առանցքը, որը մագնիսի նման իր շուրջն է հավաքում բոլոր հասարակության բոլոր հատվածները, բոլոր քաղաքական ուժերին պետք է համախմբի, և այդ իսկ պատճառով պետք է լինի անկողմնակալ դիրքերում, պետք է լինի կուսակցական հատվածապաշտության հարթակի վերևում, այլ ոչ թե այդ հարթակի վրա։ Առաջարկ ստացել եք որևէ քաղաքական ուժից համագործակցելու և իրենց ցուցակով ներկայանալու, ընդգրկել իրենց ցուցակով։ Ուրեմն, եթե ես որոշեմ մասնակցել խորհրդարանական ընտրություններին, իսկ դա շատ հավանական է, ես կհավաքեմ մամուլի ասուլիս, մեր քաղաքագետների միության կենտրոնական գրասենյակում, և դրա մասին կհայտնեմ լրագրողներին ճիշտ ժամանակին։ Այսօր ես չեմ շտապում այդ հարցին անդրադառնալ, որովհետև դեռ վերջնականապես չեմ պարզել մեկ հարց, ուրեմն մեծամասնականով, քանի որ ես իսկապես գտնում եմ, որ մեծամասնական ընտրությունները ապաքաղաքական են իրենց բնույթով, մեծամասնական ընտրակարգով ընտրությունները, իսկ ես քաղաքական գործիչ եմ և քաղաքագետ, որքանով է ինձ համար հարիր մասնակցելու խորհրդարանական ընտրություններին մեծամասնական ընտրակարգով, իսկ դուք գիտեք, որ ես 10 տարուց ավել անկուսակցական եմ, 10 տարուց ավել, այն բանից հետո, երբ Կարեն Դեմրճյանի հետ հիմնադրեցինք Հայաստանի ժողովրդական կուսակցությունը, դուք գիտեք, ես աշխատել եմ այդ կուսակցության ծրագրի հեղինակն եմ, և կուսակցության գաղափարախոսն էի, այն բանից հետո, երբ ես տարաձայնություններ ունենալով Արմեն Խաչատրյանի հետ նախընտրեցի անկուսակցական գործիչի կարգավիճակը,
Այդ բանից հետո ես որևէ կուսակցության մեջ չեմ ընդգրկվել, որևէ կուսակցության անդամ չեմ եղել եւ արդեն 11 տարի անկուսակցական եմ։ Ուրեմն ես այսօր դիտարկում եմ մեծամասնական ընտրակարգով ընտրություններին մասնակցել, չմասնակցելու հարցը։ Մեկ անգամ նշվել, որ Մարգավաճ Հայաստանից, եթե առաջարկ ստանաք, հնարավոր է, որ լինեք Գագիկ Ծառուկյանի կողքին։ Հիմա ինչ կասեք այս հարցի կապակցությամբ։ Հնարավոր է, որ Մարգավաճ Հայաստանի կողմից անհանգստանալի առաջարկ ստանաք եւ լինեք բնիկը։ Ուրեմն ես Գագիկ Ծառուկյանի հետ մտերիմ եմ 2006 թվականից մենք միասին աշխատել ենք ուրեմն 3-րդ գումարման ազգային ժողովում եւ ես ուրեմն այս տարիների ընթացքում միշտ փորձել եմ իմ խորհրդատվությամբ իմ մասնագիտական նկատառումներով, վերլուծություններով օգտակար լինել Մարգավաճ Հայաստան կուսակցության հիմնադիր Գագիկ Ծառուկյանին։ Տեսել եմ այդ կուսակցության մակարոնները, այդ կուսակցության ուրեմն գործնեությունը այս տարիների ընթացքում հիմնադրման առաջին իսկ օրից։ Տեսել եմ ինչպես կուսակցությունը հետևողականորեն ձգտել է սեփական ճանապարհը հարթելու եւ հետզհետե այդ ճանապարհը մայրուղի դարձնելու եւ կարողացել է այդ սեփական համոզմունքը առաջ մղելու գործում ցուցաբերել կամային հատկություններ, հարված պահելու ունակություն, ճնշումներին առջև չընկրկելու ունակություն, ինչը դժվար է, երբ դու ուրեմն ստիպված ես պատասխանատվություն կրել, մանավանդ այս դժվար պայմաններում, երբ սոցիալ տեսական իրավիճակը գնալով ավելի ու ավելի վատթարանում է, վատթարացել է այս տարիների ընթացքում։ Եվ ահա այս իրավիճակում մեծ խիզախություն է պահանջում, մեծ ուրեմն ներքին կամային ուժ է հարկավոր, որպեսզի դու այդ բերի տակ մտնես։ Մեծահարուստ մարդիկ մեր իրականության մեջ կան, եւ չի կարելի ասել, որ Գագիկ Ծառուկյանի ուրեմն կարողությունը եզակի է եւ չկան մարդիկ, ովքեր ունեն հավասար կարողություն, բայց նրանք այդպիսի բերի տակ չեն մտել եւ չեն էլ պատրաստվում մտնել եւ երևի թե չեն էլ կարող մտնել, դա էլ ասեմ։ Ինչ է ցույց տալիս, որ կուսակցությունը պատրաստ է ինքը որպես կուսակցության ղեկավար, ինքը որպես քաղաքական գործիչ, նաեւ կուսակցական գործիչ պատրաստ է ծառայել ժողովրդին։ Կուսակցությունն է իրեն դիտում որպես ժողովրդին, այլ ոչ թե փորձում է ժողովրդին ծառայեցնել իրեն։ Մարգավաճ Հայաստանի ծառակշիր արդյունքը առաջիկայում կայանալիք խորհրդարանական ընտրություններին միայն կնպաստի, որպեսզի Հայաստանը որպես պետություն այդ հետխորթային տարածքում ուրվագծվող լուրջագույն աշխարհաքաղաքական տեղաշարժերում կարողանա մեր սեփական ազգային շահը առաջ մղի արդյունավետ, որովհետև կուսակցությունները ոչ միայն ներքաղաքական կյանքի սուբյեկտներ են, այլ ժամանակակից աշխարհում նաև արտաքին քաղաքական առաջնահերթությունների սպասարկման կարևորագույն դերակատարներ։ Մի շրջան կար, որ ՕԵԿ-ի հանդեպ ինչ-որ բացասական վերաբերմունք ունեիք, հա, ինչո՞ւ կբացատրեք այդ ձեր բացասական վերաբերմունքը ունեցած երկրի կուսակցության հանդեպ, եւ արդյոք ներկայումս էլ դեռ շարունակվում այդ վերաբերմունքը, ընդգծված վերաբերմունքը։ Ես օրինակ շատ կուզենայի, որ իմ նկատմամբ ունենային որոշակի վերաբերմունք, թե կուզ բացասական, որովհետև դա ավելի լավ է, քան եթե իմ հանդեպ ընդհանրապես վերաբերմունք չունեմ։ Ես ՕԵԿ-ի նկատմամբ ոչ մի վերաբերմունք չունեմ,
բացարձակապես ոչ։ Իրանց համար մեծ պատիվ կլիներ, եթե ես ունենայի բացական վերաբերմունք։ Ես ընդհանրապես վերաբերմունք չունեմ։ Ինչու, որովհետև իրենք այսօր կցորդ կուսակցություն են։ Հասկանում եք, եւ դրա համար վերաբերմունքի արժանի չեն։ Կցորդ կուսակցություն են, ցավով եմ ասում, որովհետև ի վերջո եւ գիտեք, էլի մի շարք կուսակցություններ կցորդ դառնալու ճանապարհն են բռնել։ Մենակ օհեկը չի։ Օրինակ իրենց ղեկավարները ուրեմն կցվում են տարբեր կուսակցությունների։ Դուք գերագնահատում եք օհեկը, ես չեմ կարող ընդգծված բացական վերաբերմունք ունենալ օհեկի նկատմամբ։ Ես կարող եմ ընդգծված վերաբերմունք ունենալ հանրապետական կուսակցության նկատմամբ, կարող եմ ընդգծված վերաբերմունք ունենալ հայ ազգային կոնգրեսի նկատմամբ, բայց վերաբերմունք ունենալ, լինի դա դրական կամ բացական, որևէ վերաբերմունք մի կուսակցության նկատմամբ, որը իր ճակատագիրը հանձնել է մի այլ կուսակցության ձեռքը, կոնկրետ հանրապետական կուսակցության, ի տնորինում է տվել իր ճակատագիր հանրապետական կուսակցությանը, մի այլ կուսակցությանը, եւ ըստ էության կցվել է այդ կուսակցությանը, ես չեմ կարող, ես ոչ մի վերաբերմունք չունեմ օրեգի, ազնվորեն եմ ձեզ ասում։ Ընդդիմադիր ուժին, հա, ինչպես կգնահատեք, հնարավոր է, որ քաղաքական ցնցումներ կարողանա առաջացնել, հատկապես ՀԱԿ-ը։ Եթե Սերժ Սարգսյանը մասնակցի խորհրդարանական ընտրություններին եւ գլխավորի հանրապետական կուսակցության ընտրացուցակը, ՀԱԿ-ի ղեկավարները հայտարարելու են, որ այս ընտրությունները նախագահական ընտրությունների առաջի փուլի նշանակություն են ունենալու։ Փաստորեն դառնալու են նախագահական ընտրությունների առաջի փուլ, որ այս ընտրությունների հիմնական առանցքը դառնալու է Սերժ Սարգսյան, Լևոն Տեր-Պետրոսյան հակամարտության երկրորդ արարը, առաջի արարը 2008 թիվն էր։ Առաջի արարը այդ հակամարտության ավարտվեց մարտի 1-ով։ Եվ իսկապես, եթե նույնիսկ նրանք չհայտարարեին, ես զգուշացնում էի, որ եթե Սերժ Սարգսյանը մասնակցի դեր ամիսներ առաջ, սա այդպես կմեկնաբանվի հայ ազգային կոնգրեսի առաջնորդների կողմից, եւ նրանք փորձեն օգտագործել Սերժ Սարգսյանի մասնակցությունը ընտրություններին որպես մոբիլիզացիոն իր ներքին, իրենց ներքին խնդիրները, կնճիռները հարթելու մոբիլիզացիոն գործոն։ Այս ընտրությունները դրանով էապես տարբերվելու են, եւ դրանցից հետո զարգացումները կարող են լինել հավասարազոր այն ցավագին զարգացումների, որոնք սովորաբար մեզանում լինում են նախագահական ընտրություններից հետո։ Այս ընտրությունները վտանգի տակ են, որտեղ դրանք դառնում են կվազի նախագահական ընտրություններ, կվազի նախագահական ընտրություններ իրական նախագահական ընտրությունների նախաշեմին։ Դրա համար ինչ իմաստ ունի դրանք անցկացնել։ Այդ դեպքում այդ նույն օրը անցկացրեք նաև նախագահական ընտրությունները։